Միացյալ Նահանգների նախագահին կարելի է քննադատել կամ գովաբանել, ընդունել կամ չընդունել նրա որոշումները, սակայն թե Օբամայի աջակիցները, թե նրա քննադատները կասկածի տակ չեն դնում նրա հումորի զգացումն ու կատակելու ունակությունը։ Օբամայի բեմական տաղանդը ուշադրության կենտրոնում է հայտնվում հատկապես Սպիտակ տան թղթակիցների ասոցիացիայի ավանդական ընթրիքի ժամանակ, որտեղ Միացյալ Նահանգների նախագահը ազատ կատակում է եւ երգիծանքի ենթարկում իրեն, իր համախոհներին կամ հակառակորդներին։ Նախագահի